Մենք վերից վար փոխելու ենք այս համակարգը։ Մենք ուզում ենք, որ քաղաքացին ուղիղ ընտրի իր ավագանու անդամներին։ Ավագանին առաջի օղակն է համայնքներում։ Տեսեք, մենք ունեցել ենք 931 համայնք, 931 գյուղապետ, քաղաքապետ, համայնքի ավագանի, բան։ Հիմա խոշորացվել է, 71-ն են, մեծ խոշոր համայնքներն են։ Հիմա այդ մեծ խոշոր համայնքներում, որ 71-ն են դարձել, ես կարծում եմ, որ ժողովուրդ ջան, պետք է մարդիկ կոնկրետ կարողանան ընտրել իրանց համայնքի ղեկավարին ու այդ մարդուց պահանջել կոնկրետ բաներ։ Ոչ թե Երևանից գան քաղաքական ուժեր, ինչ-որ թղթեր տան, ասենք, բան գտնեն մեկին, որ լավ շատ բարեկամներ ունի, ասեն՝ մեր թղթերը տանք, դու առաջադրվի։ Հետո այդ կուսակցությունը գալիս Երևան, ասում է՝ մենք էս ինչ համայնքում սենց բան, մենք այնտեղ կառավարող ուժ ենք։ Ա դուք ով եք, որ այնտեղ կառավարող ուժ լինեք։ Դուք ուղղակի ձեր թղթերը տվել եք ինչ որ մարդկանց, ինչ որ գերդաստանի, որոնց այդ գերդաստանի ներկայացուցիչը, ասենք, շատ ձևին այդ ձեր թղթերը վերցրել անտրել։ Ձեր կուսակցության հետ կապ ունի, ձեր գաղափարների հետ կապ ունի, չունի։ Այդ խաբկանքը, այդ սուտը, այդ կեղծիքը պետք է քանդել, փոխել։